հանցագործներին հերոս դառնել է տված ա, իսկ մեր հերոսության ճամփեն մերոնց կողմից արգելված ա, դատում են դաժե թշնամի խփելու համար, դե արի ու մեր օրենքին դու անվանի շատ արդար, հանցագործներին խառնել են ազգի պաշտպանման գործում, իսկ մենք փակել ենք ճաղերով ու դրել ենք հատուցում, հերոս ուղարկին ինչ արեց, մերոնք դրին վերացին, 18 տարեկանները հերոսի զորացին, ես խոսում այն մասին, որ մենք ավելի ուժեղ ենք, մի սերժանտով կարանք իրանց ցելի դասակին նեղենք, մեր մեջ սպանել են են առաջվա չգիտեմները, մեր մեջ սերմանել են ուրիշների խնդրվելը, աբսուրդ ա հայություն, մի ուժերի չեք ջոկում, ուշ գիտի թե սոված է այդ պահին ինչ ազգում, արյունս եռում ա, էլ չեմ կարում դիմանամ, ուզում եմ, որ մեր ցավը իրանք իրանց կաշվին զգան, վախն ա կռվելու, ուզես թե չուզես, վախն ա ցույց տալու, ով ենք մենք, ով եմ ես, այդքան զոհ տալը ոնց ա նստում սրտներիս, ինչքան շատ համբերինք, այնքան նստան վզներիս, վախն ա կռվելու, ուզես թե չուզես, վախն ա ցույց տալու, ով ենք մենք, ով եմ ես, այդքան զոհ տալը ոնց ա նստում սրտներիս, ինչքան շատ համբերինք, այնքան նստան վզներիս, Թուրքիան հələ պտի պատասխան տա, Թուրքիան հələ պտի ծնկի գա, 1,5 հոգի դառել են կրական մար, Թուրքիան պտի խաչը կնքվի այդքան հոգու համար, Թուրքիան տոպրիզնա չի գալու, իզուր ենք ազգովի այդ օրվան սպասելու, երբ որ հայոց եղեռնը ընդունի եռագույնը, այդ վաղ ոտիկը ելնի, ասալ այ սերունդը։